կասեցվել է որոշումը։ Մենք 5-ն ինչ ենք վերադարձել տեր։ Իսկ այդ տարբերությունը կառավարությունը որտեղից է տալու։ Մեր փողերից է տալու նորից։ Այսինքն ուղագի ծերը առնում, ծաղրում է մարդկանց, եւ որևէ մեկը այստեղ, որևէ մեկը այդ հերթական մեկնաբանությունը լուրջ չի ընդունում։ Որևէ մեկը այստեղից չի պատրաստվում հեռանալ, դիտեք ինքները։ Թուլիմացություն եղավ, երբ ելույթ ունեցողներից մեկը օգտագործեց կասեցում բառը։ Տեքստը նայեք ուշադիր, հա՞։ Եթե ասում է հայ-ռուսական կառավարական աուդիտ կամ կառավարության վերահսկողությամբ տեղի ունեցող աուդիտ, ես որևէ հույս չունեմ։ Ես գիտեմ ռուսական իշխանությունը ինչպիսին է, ես գիտեմ Սերժ Սարգսյանի իշխանությունը ինչպիսին է, զավթիչ են սրանք, Հայաստանի հարստությունները օտարող զավթիչներ են։ Որևէ հավատ ընծայել ես ինքս չեմ կարող նման աուդիտին։ Եվ ի վերջո, աուդիտը պիտի լինի մինչև քնի թանգացումը, կամ իսկապես դադարեցնում ես, չեղյալ ես հայտարարում որոշումը, անկախ աուդիտեր կունենում, այնպես որ հասարակությունը վստահի։ Հետո նոր խոսում են։ Տնտեսագետները բացատրում են, որ նույնիսկ պիտի գինը էժանացվի և ոչ թե թանգացվի։ Այնպես որ շատ լուրջ ընդունել չի կարելի այս հայտարարությունները։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանում երևի գլխի են ընկել, որ իրենց վարկը, վարկանիշը Հայաստանյան Հանրության աչքում ընկնում է, և շատ ուշացած փորձում են ինչ-որ փրկարարական միջոցառումներ անել։ Հրաչյա Հարությունյանը, Պերմյակովը, $200 միլիոն պատմությունը, ցավոք Պերմյակովի մասով ահագին ուշացած բան է, որտեղ 5 ամիս անցել է, ինչ կարելի է թարմ հետքերով պարզել, հիմա արդեն հնարավոր չէ։ Բոլոր փորձաքննությունները արել են ռուսական կողմը, և հոմերոնք նորից չեն փորձաքննելու այդ ամբողջը։ Սա է, չեմ ուզում կարծել, թե այս ամբողջը զուգադիպել է սրա հետ, բոլորովին։ Պարզապես իրենք իրենց ուղղակի բացահայտում են, որ տեսեք, մենք ձեզ կոնֆետներ ենք տալիս, մի քիչ հանդարտվեք, գնացեք տուն և այլն, շատ անլուրջ է։ Սա նշանակում է, որ այդ պետությունը դեռ լուրջ չի ընդունում այս երկիրը, մեր երկրին ու ժողովրդին լուրջ չի ընդունում։ Վերաբերվում է գաղութի նման, ցավոք։ Thank you.